Իշխող Հանրապետականը մտադիրը շարունակել բանակցությունները ընդդիմության հետ, ընտրական օրենսգրքի շուրջ աշնանը նոր համաձայնության հասնելու նպատակով։ Երեկ երեկոյան ՀՀԿ գործադիր մարմնի նիստից հետո այս մասին լրագրողներին ասաց կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը։ Հատկանշական է, որ Հանրապետականը նման հայտարարություն է անում անմիջապես այն բանից հետո, երբ կուսակցության բարձրաստիճան ներկայացուցիչները անակնկալ կերպով հայտնեցին մատնահետքերով վերահսկողության մեխանիզմները դժվար թե կյանքի կոչվեն։ Միգուցե աշնանային նստաշրջանի ընթացքում եւս մեկ անգամ ընդրական օրենսգրքում լինեն որոշակի փոփոխություններ, եթե բնականաբար այլ քաղաքական ուժերի հետ էլի գանք ընդհանուր հայտարարում։ Ես չեմ բացառում, որ ընդրական օրենսգրքի հետ կապված մենք ունենանք որոշակի առաջարկություններ, կտեսնենք։ Եթե ինչպես պնդում են հանրապետականները, տեխնիկական խնդիրների պատճառով 10 մատնահետքերի ներբեռնումն ապահովող սարքավորումների տեղադրումը ընտրատեղամասերում չեղարկվում է, արդյոք ընդդիմադիր ուժերի հետ բանակցությունները ընդանալու ընտրացուցակների հրապարակման շուրջ, թե այլ առաջարկություններ են լինելու։ Շարմազանովին խնդրեցինք մանրամասնել։ Ես ձեզ պատասխանեմ, դեռ բանակցությունները նոր պետք է վերսկսվեն կամ դեռևս չեն ավարտվել։ Կորրեկտ չի, ես հիմա գործադիր մարմնի նիստում հրապարակեմ մեր մոտեցումները, որովհետև մեր մոտեցումները կարող են նաև փոփոխվել, մեր գործընկերների մոտեցումները կարող են փոփոխություն կրել, դա ամեն ինչը բանակցությունների առարկա է։ Ինչ վերաբերում է մատնահետքերին, ապա նշեցի, որ մատնահետքերի խնդիրը դուրս է գալիս հիմնական գոն 10 մատնահետքերի ոչ մեր մեղքով, այլ տեխնիկապես դա հնարավոր չի, եւ այստեղ իշխանությունը որևէ խնդիր չի տեսնում, չի տեխնիկապես։ Երբ որ ժամանակը գա, արդեն կիմանաք։ Հիմա ես չեմ մարդը, որ պետք է մաստ, ասեցի, տեխնիկապես հնարավոր չի այդ ժամկետների առումով։ Իսկ ինչ վերաբերում է նոր պայմանավորվածություններին, որոշակի դրույթների վերաբերյալ, ապա քննարկումները կլինեն, կտեսնենք, որովհետև դեռևս պրոցեսը ավարտված չէ։ Դուք փորձառու լրագրողը, ես ասեցի, ես չեմ բացառում, որ աշտանային կրկնում եմ, չենք բացառում, որ աշտանային նստաշրջանում ընտրական օրենսգրքի որոշակի դրույթներ կամ կավելացվեն, կամ փոփոխություն կկրեն, որոշակի դրույթներ։ Բնականաբար այդ ամենը կլինի ոչ միայն իշխանության, այլ նաև բնականաբար մեր ընդդիմադիր գործընկերների հետ քննարկումների արդյունքում։ Քննարկումը, երբ որ կսկսի աշնանային նստաշրջանը, այդ ժամանակ քննարկումները կշարունակվեն։ Նույն ուժերի հետ եք բանակցել։ Կտեսնենք, մենք միշտ էլ բաց ենք բոլորի հետ քննարկման։ Մենք Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ունի մեկ խնդիր։ Տեղական ինքնակառավարման մարմինների եւ պարլամենտական ընտրությունների որակը հնարավորինս թափանցիկ եւ վստահելի դարձնել, որպեսզի մեր հանրության մոտ ընտրությունից հետո անվստահություն չլինի ընտրության արդյունքների հետ կապված։ Էդուարդ Շարմազանովը եզրափակեց. Հանրապետականը նախապատրաստվում է քաղաքական աշնանը, այն կլինի շատ բուրըն և հետաքրքիր։